Սիրիական խաղաղասպանի դեմ համալիր միջոցառումներ կձեռնարկվեն, ֆիլոքսերիայի տարածման և կանխման ռազմավարություն կմշակվի։ Լոռու մարզում ավելացել են Մշակովի հողատարածքները, մեր քաղաքի ընթացքին հետևել է գյուղատնտեսության նախարարը։ Ուկրաինական խոզերը խթանում են տեղական խոզաբուծությունը։ Կարմրահատ ոսկի մշակման տեխնոլոգիա, որը միջև այժմ Հայաստանում չի կիրառվել։ Հանրապետությունում խաղողագործության զարգացման հարցերը քննարկելու նպատակով գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի գլխավորությամբ հրավիրվել էր խորհրդակցություն։ Հաշվի առնելով ոլորտի ընթացիկ զարգացումները, անհրաժեշտություն է առաջացել վերանայել խաղողագործության զարգացման ռազմավարությունը, որը հնարավորություն կտա ապահովել խաղողագործության ճյուղի հետագա կայուն զարգացումը։ Ստեղծվելու է աշխատանքային խումբ, որը կզբաղվի ֆիլոքսերը վնասատուի առկայության պայմաններում խաղողագործության ռազմավարության մշակմամբ։ Ներգրավված կլինեն նաև միջազգային փորձագետներ։ Ռազմավարությունը պետք է ընդգրկի ոլորտի զարգացման 10 տարիների տեսլականը, ներկայացնելով ըստ քայլերի հաջորդականության իրականացվելիք միջոցառումները պետական խիստ վերահսկողության ներքո։ Նախարար Սերգո Կարապետյանը հատկապես կարևորեց կոնյակագործության, գինեգործության և սեղանի սորտերի դասակարգման, գյուղացիական տնտեսությունների ֆիլոքսերազերծ տնկիներով ապահովելու հարցերը։ Պետության ուշադրության կենտրոնում է գտնվում խաղողի գենետիկական հայկական սորտերի պահպանման խնդիրը։ Այդ նպատակով առաջիկայում մոտ 5 հեկտար տարածության վրա կստեղծվի խաղողի կոլեկցիոն այգի, որտեղ կպահպանվի խաղողի հայկական սորտերի գենոֆոնդը։ Սպիտակ հասարակական կազմակերպության հիմնած ջերմոցային տնտեսությունում վարունգի մշակության փորձնական ծրագիր է իրականացվում, որի շնորհիվ թվով 10 հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիր է լուծվել։ Ստացված բերքն իրացնում են տեղական շուկայում, որոքումը կաթիլային եղանակով են կազմակերպում։ Մշակության ընթացքում որոշակի խնդիրներ է առաջացրել լվիճը, սակայն գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի մասնագետի օգնությամբ վնասատուի դեմ միջոցներ են ձեռնարկվել։ Դա չնայած բուժվել է արդեն, հիմա էլ կսկսենք աշխատենք բույսերը բուժել, բայց այդքան վտանգավոր չի, բայց դա հիմնականում մի բան էլ մի տեսակետից էլ լավ է, որ ասենք աշխատողները ծանոթանում են տվյալ հիվանդության կամ վնասատուի հետ, հետագայում, որ խնդիրը լինի, իրենք անմիջապես կարող են այդ բուժումների դեմ կանխել։ Նախարարն իր հերթին նշեց, անհրաժեշտության դեպքում կարող են լրացուցիչ մասնագետներ ներգրավել խորհրդատվություն դրամադրելու համար։ Ջերմոցային տնտեսության հարևանությամբ նաև շուրջ 2 հեկտար տարածքի վրա խնձորի նորատունկ այգիներ են հիմնել։ Մշակությունը կաթիլային ոռոգման համակարգի կիրառմամբ է իրականացվում։ Նախատեսում են նաև հակակարգտային ցանցներ դնել։ Մեծ Պարնին մարզի այն 8 համայնքներից մեկն է, որտեղ գյուղատնտեսության զարգացման համար կարևորագույն խնդիրներ են լուծվել համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի միջոցներով։ Մարզի գյուղական համայնքներում ընդհանուր առմամբ կառուցվել է շուրջ 7.5 կիլոմետր ջրարբիացման համակարգ, տեղադրվել 35 խմոց, ջրարբիացվել են նախկինում թերի կամ չջրարբիացված շուրջ 12.350 հեկտար արոտներ, ինչպես նաև տրամադրվել է 45 միավոր գյուղտեխնիկա, այդ թվում 11 տրակտոր։ Մեր համագյուղացիները շատ կարևորում են կոոպերատիվների ստեղծումը, որովհետև շատ լավ գիտակցում են, որ առանց կոոպերատիվների ստեղծման փոքր գյուղատնտեսական տնտեսությունները զարգացնել հնարավոր չէ և պետք է անպայման միավորվեն, և միավորման արդյունքում բնականաբար արդյունավետությունը ավելի կբարձրանա։ Համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության երկրորդ ծրագրում, որն այս տարի է մեկնարկել, նախատեսվում է ևս 11 համայնք ընդգրկել։ Հինգում արդեն նախապատրաստական աշխատանքներ են իրականացվում։ Մեծ Պարնի համայնքի ծորենի ցանկատարածություններում բերքահավաքի ընթացքին հետևելուց հետո նախարար Սերգո Կարապետյանը կարտոֆիլի դաշտերում էր։ Մարզում այս տարի գյուղատեսությունը մեծ առաջընթաց է ապրում։ Եվ ամենակարևոր ցուցանիշը, որ այս տարի չմշակվող հողերի ծավալները պակասել են։ Այսինքն 3150 հեկտար ավել հող է մշակվել, որը վերջին տարիների համար սա ռեկորդային թիվ է։ Եվ մշակված հողերի ծավալները այս տարի արդեն հասնում է 75%-ի, եթե անցյալ տարի 68% էր։ Սա ամենախոշոր ձեռբերումն է։ Դրա հետ միասին կարող եմ ասել, որ ավելացել են հացահատիկի ցանկատարածությունները և բերքահավաքի աշխատանքները ցույց են տալիս, որ մարզում հացահատիկի ռեկորդային բերք է ապահովելու։ Միխայլովկա համայնքում ցանկսը կատարել են պետական աջակցության ծրագրերի շրջանակում դրամադրված էլիտային սերմացուներով և անգամ անջրդի պայմաններում հեկտարից մինչև 55 ցենտներ բերք են ակնկալում ստանալ։
Տմբեսա Ուկրաինայից տափաստանային խոզատեսակները արդեն գրեթե 1.5 տարի է ապրում են հայկական խոզաբուծարանում։ Կոտայքի մարզի Նոր Գյուղ համայնքում գտնվող նորաստեղծ խոզաբուծարանը սկզբում ուներ ընդամենը 4 խոզ։ Այնուհետև փոքրիկ տնտեսությունը նկատված գյուղատնտեսության նախարարության կողմից եւ նախարարության համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից իրականացվող ծրագրի շնորհիվ Ուկրաինայից բերվեցին 9 գլուխ տափաստանային ցեղի խոշկորներ եւ 3 վարազներ։ Այս պահին խոզաբուծարանը արդեն ունի 23 գլուխ մայրեր եւ 4 գլուխ վարազներ։ Մենք հիմա բազմացնում ենք, հա, շատացնում ենք գլխականակը, մայրերի գլխականակը պետք է հասցնենք մինչեւ 40-ի։ 40-ից հետո մենք արդեն բտման արտադրամասը ունենք, մեկ-մեկ ընդդեմ կիսակառույցը սարքելու։ Պարզվում է, խոզն ու մաքրությունը համատեղելի են։ Մսի անվտանգությունն ու խոզի առողջությունը առաջնային, տարեկան, ամսական ու շաբաթական պատվաստումները պարտադիր են։ Անասնա բուժական բոլոր միջոցառումները մենք ժամանակին անում ենք, մեր մոտելը որ լավ է, ոչ մի հիվանդություն չկա։ Խոչկորները որ ծնվում են, հենց առաջի օրվանից պատվաստումները մենք սկսում ենք, 7-րդ օրը նորից էլի կրկնում ենք այդ պատվաստումները, սրսկումները, սաղիրարեց ու խոչկորները ես էլ որ անկում չեմ ունեցել։ Խոզաբուծարան հիմնելու գաղափարը ծագեց, երբ Թարջումանյան ամուսիների որդին ավարտեց գյուղատնտեսության ակադեմիան։ Փոքրուց սեր ուներ կենթայինների հետ, մենք էլ որոշեցինք այս ֆերման կառուցեցինք մեր իսկ ուժերով։ Ֆերման դեռ շատ փոքր է, շատ տարիներ չի, մենք տարիների ընթացքում աշխատանք չկա, նոր ենք սկսել, սկսնակենք ու դեռ աշխատում ենք միայն ոչ ահույթով, մեր ընտանեկան բիզնեսն է, մենք սիրով կենթանիների հետ զբաղվում ենք, ակնկալիքն էլ ունենք, բայց դրա մասին դեռ վաղ է խոսելը։ Խոզաբուծարանում ամեն ինչ հաշվի են առել, չեն կերակրում ինչով պատահի, միայն հատուկ խոզերի կերով։ Գարի, ցորեն, կուկուրուս, խոտալուր, ժմիղ, շատ հարուստ կերամիավորներով մենք իրանց կերակրում ենք։ Մենք եթե իրանց ված կերակրենք, ված խոշկորներ կստանանք, միսը քիչ կլինի։ Սնունդի և քուն սա խոզերի հիմնական առօրյան է, տեղական հացի կանդեղենից կազմած համակցված կերը լավագույն քաշի ապահովում։ Ես ստացել եմ 14 ատել, 15 ատել, 16 ատել, 9 ատել, բայց միջինը գալիս է 12, 11, 12, այնպես ստացել եմ։ Երկու անգամ է ծնում տարին, հա, հիմա բոլորն էլ հղի են, մենք սեպտեմբերի 11-ից արդեն պետք է սպասենք 3-րդ ծինն ենք ստանում։ Ուկրաինական խոզերը ոչ միայն մաքրացեղ են, այլ նաև արդյունավետ, տնտեսապես, ավելի լավ սերունդ, ավելի համեղ միս, ավելի լավ գեներ ունեն։ Ծնելու 10 օր առաջ մենք պարտադիր իրենց ախտահանում ենք, խոզերին ախտահանում ենք ու տանում ենք ծնարան, պատրաստում ենք իրենց ծնի։ Խոզաբուծարանը ձեռքբերածով չի համանափակվում, առաջիկա տարիներին արդեն ծրագրել են խոզերի գլխականակ ավելացնել, դրանց մեծ մասը այդ ժամանակ կլինեն արդեն ուկրաինական խոզերի սերունդները։ Կոտայքի մարզի Սոլակ համայնքի և Հարակից գյուղերի ոսպի ցանկատարածությունները տարեց տարի ավելանում են։ Գյուղացիներին ձեռնտու է դարձել ոս մշակել, պայմաններն են բարելավել։ Սոլակում ստեղծվել է ոսպի վերամշակման արտադրամաս, փորձառու ջրաղացման Խաչիկ Մարկարյանին հաջողվել է ոսպի վերամշակումը տեղափոխել արտադրամաս։ Ծրագրի մասին մեկ ես առաջին անգամ իմացա մարզպետարանի գյուղ բաժնից, վարչությունից, որոշեցին որպես նորարարություն ստեղծել որի ոսպի վերամշակման ծրագիր, էլի։ Եվ հավանության արժանացավ։ Ծրագիրը իրականացվել է գյուղատնտեսության նախարարության համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ։ Իր հավաքած և գյուղատնտեսության նախարարության աջակցությամբ ձեռք բերած հարկավորումներով ջրաղացպանը, որակյալ և շուկայում մրցունակ արտադրանք է ստանում։ Արտադրամասը վերազինվել է հատուկ ոսպի վերամշակման համար, այստեղ ոսպի վերամշակման հին ու ավանդական մեթոդներին փոխարինել են ժամանակակից տեխնոլոգիաները։ Մինչ այժմ ֆերմերային խմբերը, գյուղացիները ոսպը քաղել են ձեռքով դաշտից, փռել են ճանապարհի բանուկ մասերում, ասֆալտի վրա ուղակի, որպեսզի մեքենաները վրայով անցնելով ակամա մանրացնեն և պատիճից հանեն ունդը։ Եվ մենք որոշեցինք, որ դա պետք է բերել արտադրություն, բերել դա արտադրամաս, ստեղծել ոսպի վերամշակման գոնը մեր երկրի համար ժամանակակից պայմաններ։
Այստեղ վերամշակված կարմրահատ ոսպը իր արտադրական տեսքով տարբերվում է շուկայում առկա եւ գյուղատնտեսական տնտեսությունների կողմից մշակված ոսպերից։ Մենք ունենք 4 զտիչներ, նրանցից առաջինը աշխատում է կարմիր ծորենի համար, կարմիր սորտի ծորենի համար, եւ երկրորդ զտիչը, կապույտը գերմանականը, աշխատում է միայն սպիտակ ծորենի զտելու համար, աշխատում ենք մաքսիմալ զերծ պահել կարմիր եւ սպիտակ սորտերը միմյանց խառնելուց մաքսիմալ։ Սա քաղվել է կոմբայնով մոտավորապես 40-50% ոսպի հատիկների վրա արկային ճեղքեր։ Տեսեք կոտրված հատված։ Տեսեք։ Տեսնում եք կոտրված հատիկները եւ հատկապես մի անկյունը թրծրած հատվածները։ Այ եթե երևում է։ Տեսեք։ Սրանք ոչ թե ոսպի մեջ բնական թերություններ են, այլ սրանք տեխնիկական վնասվածքներ են, որը իրականացել են հավաքման պրոցեդուրայի ժամանակ։ Փաստացի ոսպի այս պահի ոսպի 70-80% ունի այդ վնասվածքը։ Ճիշտ է, նրանից փոքր մասը է կորում որպես փոշի, բայց ոսպը այլևս ապրանքային տեսք չունի եւ մրցունակ չի շուկայում վաճառվելու համար։ Այստեղ վերամշակված հաճարը նույնպես չի կորցնում իր ապրանքային տեսքը եւ տարբերվում է որակական բարձր հատկանիշներով։ Հաճարի աղալու գործում որակը եւ ամորակը տարբերվում է ասենց։ Եթե լայնակի կոտրվածները շատ են, կոտրվածները, սա կոչվում է արդեն վնասված կամ ամորակ հաճար, շուկայի համար կնողունակություն չունեցող, պահանջարկ չունեցող հաճարը։ Իսկ եթե երկարությամբ աղում, իր մեջտեղը, հատիկի մեջտեղը կար կա։ Երեպես ձեզ ցույց տամ։ Այս ամբողջական հատիկը, որի մեջտեղ կար երևում է, այսպես ունդա, ունդիպես է, այսինքն ամբողջական բացվի։ Բացվում է եւ ստացվում է շոյիչ տեսք ունեցող ապրանք։ Բարձր արտադրողականություն, անկորուստ եւ որակյալ արտադրանք ստանալու համար բավարար չեն միայն ժամանակակից սարքավորումները, պարտադիր պայմանը հետևողականությունն ու ամենօրյա հսկողությունը։ Պետք է լինել տեղում, լինել աշխատողի կողքին, լինել գիշեր ցերեկ։ Նոր տեխնոլոգիայի արտավելությունն այն է, որ ապրանքային ոսպը լինում է առանց օտար խառնուրդների, շուկայի համար մրցունակ, ցածր ինքնարժեքով, սերմի եւ առօրյա կենցաղում օգտագործելու համար բացարձակ պիտանի։ Արտադրամասում վերամշակվում է Հայաստանի տարբեր մարզերի ֆերմերների կողմից ներկրված ծավալեղենը։ Նախորդ տարի ֆերմերային խմբի կողմից ծառայություն է մատուցվել մոտ 600 ֆերմերների, որոնց համար վերամշակվել է շուրջ 350 տոննա տարբեր տեսակի ծավալեղեն։ 2015 թվականի օգոստոսի 14-ի դրությամբ Հայաստանից արտահանվել է ծիրան 21084 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1787 տոննայի դիմաց։ Կերաս 2196 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 359 տոննայի դիմաց։ Սալոր 1031 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 78 տոննայի դիմաց։ Ճակնդեղ և բողք 2612 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 652 տոննայի դիմաց։ Լոլիկ 1054 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 89 տոննայի դիմաց։ Վարունգ 3236 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 58 տոննայի դիմաց։ Ծաղկակաղամբ և կաղամբ 9054 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1503 տոննայի դիմաց։ Կանաչեղեն 1175 տոննա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 740 տոննայի դիմաց։ Ընդհանուր առմամբ 2015 թվականի օգոստոսի 14-ի դրությամբ Հայաստանից արտահանվել է 51107 տոննա թարմ պտուղ բանջարեղեն, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 28592 տոննայի դիմաց։
օգոստոսի 14-ի դրությամբ հանրապետության վերամշակող ընկերությունների կողմից գյուղացիական տնտեսություններից մթերվել եւ վերամշակվել է 10843 տոննա պտուղ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1360 տոննայի դիմաց։ Այդ թվում մթերվել է 6294 տոննա ծիրան, 2014 թվականի նույն ժամանակահատվածի 157 տոննայի դիմաց։ Օգոստոսի 14-ի դրությամբ մթերվել է նաև 5870 տոննա բանջարեղեն, որից 4210 տոննա լոլիկ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համապատասխանաբար 4451 եւ 2952 տոննայի դիմաց։ Պտուղ բանջարեղենի մթերումների գործընթացը շարունակվում է։